ինֆորմացիոն տեխնոլոգիաների առաջընթացը պայմանավորված է նաև այն բանով, որ այդտեղի օտար լեզուն անգլերենն է։ Նայեք աշխարհի 10 լավագույն համալսարաններից 10-ից 10-ն էլ անգլերենը է, 6-ը ամերիկյան, 4-ը բրիտանական։ Սա ակնհայտ է։ Ինտերնետի հիմնական գիտական գրականությունը էլի անգլերենով, անգամ այնպիսի երկրներ, ոնց որ ասենք Չինաստանն է, իսկ չիներենով խոսողների թիվը աշխարհում առաջինն է անգլերենից ավելի շատ։ Միևնույնն է, գիտական գրականությունը անգլերենով է տրվում, որովհետև դա է մատչելի աշխարհին։ Այն որ ասում են ռուսերենը միջազգային լեզու, չգիտեմ, բոլորս ճամփորդում են, գիտեք, դուրս են գալիս այս Ռուսաստանից դուրս, այդ ռուսերենը ոչ մեկին պետք չի, այդ ինքնախաբերությունը եկեք չանենք, ոչ մի տեղ, ոչ մի գիտական գիտաժողովում որևէ տեղ ռուսերենը չի, միշտ այլ լեզուներն հիմնականում անգլերենն է, չեմ ասում, որ շատ երկրներում, այսպես ասած, որպես գաղութ հարարի լեզու ռուսերի նկատմամբ ընդհանրապես բավականին բացասական վերաբերմունք կարևելյան Եվրոպայում։ Ամփոփելով ասեմ հետևյալը, որ սա իմ կարծիքով լրջագույն հարց է, Արցախի հարցին հավասար հարց է, որովհետև կկորցնենք հայերենը որպես պետական լեզու, կկորցնենք ամեն ինչ, ամեն ինչ կկորցնենք, որտեղ ի վերջո լեզուն նաև մտածողություն է, լեզուն նաև ինքնության հիմքն է, եւ այդ ամբողջի հիման վրա է դու սերունդ դասիրակում, որը պատրաստ է հայրենին պաշտպանել, անգամ զենքը ձեռքին պաշտպանել։ Եթե այդ 70-80-ական թվականների ազգային վերելքը, զարթոնքը սկսած, չգիտեմ, գրականությունից, պատմավեպերից, բանից, ասենք այդ սերունդը դասիրակված չներ, վստահաբար այդ սերունդը չէր գնալու կռվել։ Դա մի օրում այդ սերունդը չի ստեղծվել։ Պուշկինի հեքիաթներով դասիրակված սերունդը, չգիտեմ, Կիպլինգի գրվածներով դասիրակված սերունդը եւ Թումանյանի գրվածներով դասիրակված սերունդը, դրանք տարբեր բաներ են եւ մենք դա պիտի պահպանենք։